Արմինե Ճաղարյան, Վահե Խաչատրյան երջանիկ զույգը 1 ամիս առաջ նկարահանվել է չեն սպասում հաղորդման շրջանակներում։ Արմինեն նշել է, որ տղամարդն իր կյանքում պետք է տուն կառուցի, ծառ տնկի, իսկ Վահեն տունը կառուցել է եւ միայն ծառերն են պակասում։ Նա խորհուրդ է տվել ամուսնուն զբաղվել ծառերի տնկման աշխատանքով։ Վահեն իր հերթին նշել է, որ որդի է ցանկանում ունենալ եւ հումորի միջոցով ասել կնոջը, որպեսզի զբաղվի այդ գործով։ Հիշեցնենք, որ Արմինե Ճաղարյանը 31 տարեկան էր։ Վերջինս դժբախտ պատահարի զոհ դարձավ։ Հիշեցնենք, որ 3 ժամը 16:40-ի սահմաններում արտակարգ իրավիճակների նախարարության փրկարարձառության 911 ճգնաժամային կառավարման կենտրոն ահազանգ է ստացվել, որ դեպետգետը քաղաքացի ընկել։ Ավելի ուշ պարզվեց, որ քաղաքացին գիտակցության չկալով մահացել է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։